ԱՊՀ երկրների գեղեցկուհիները Հայաստան են ժամանում Գյումրի օթային դարպասներով։ Շիրակոթանավակայանում պատրաստվում են դիմավորել 10-ից ավելի գեղեցկուհիների, որոնք հունիսի 6-ին կմասնակցեն Միս ԱՊՀ 2017 միջազգային գեղեցկության մրցույթի եզրափակիչին։ Ոչ միայն 2017, այլ հետագա տարիները ևս։ Նախատեսված է ստունեցած մեր պայմանավորվածության և պայմանագրի ամեն տարի անցկացնել ֆինալը Հայաստանում։ Ղազախստանում կայանալիք եզրափակիչը գործընկերների հետ պայմանավորվելով տեղափոխել են Հայաստան, ԱՊՀ 13 երկրների գեղեցկուհիներին բերող օթանավին գյումրեցիները ծաղիկներով են սպասում։ Օթանավակայանի սրահում Գյումրիի փողայինի կատարումներին զուգահեռ գեղեցկուհիներին հյուրասիրություններ կազմակերպել։ Մասնակիցներից Մադլենը Հայաստանի մասին մինչև այսօր է միայն լսել էր, կարծում է, որ մրցույթի հաղթողը պետք է արտաքին և ներքին ներդաշնակ գեղեցկություն ունենա։ Բաշկորտոստանից ժամանած Անաստասիան էլ հայկական լեռների մասին է շատ լսել, երազում է նաև տեսնել։ ԱՊՀ գեղեցկուհիներից ոմանք նույնիսկ գիտեին, որ 2013-ին Գյումրին ԱՊՀ մշակութային մայրաքաղաքն է եղել, որն արդեն մթնել էր և չհասցրին տեսարժան վայրերում լինել։ Մեկնեցին մայրաքաղաք վերադառնալու պայմանով։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Օրակարգ։